Եւ Յիսուս շրջում էր քաղաքներով ու գիւղերով եւ ուսուցանում էր։ Երբ ճանապարհ էր ընկել դէպի Երուսաղէմ, մէկը նրան ասաց. «Տէր, սակաւաթիւ են նրանք, որ փրկուելու են»։ Եւ նա նրանց ասաց. «Ջանացէք մտնել նեղ դռնով, ասում եմ ձեզ, որ շատերը կ'ուզենան մտնել, բայց չեն կարողանայ։ Այն բանից յետոյ, երբ տանտէրը մտնի եւ դուռը փակի, դուք դրսում կանգնած կը սկսէք դուռը բախել եւ ասել. «Տէր, Տէր, բաց մեզ համար»։ Իսկ նա պատասխանելով կ'ասի ձեզ. «Չգիտեմ, թէ որտեղից էք»։ Այն ժամանակ կը սկսէք ասել. «Մենք քո առաջ կերանք եւ խմեցինք, եւ դու հրապարակներում ուսուցանեցիր»։ Եւ տանտէրը կ'ասի. «Ասում եմ, ձեզ չգիտեմ, թէ որտեղից էք։ Հեռացէք ինձնից, դուք բոլոր անիրաւ մշակներդ»։ Այնտեղ կը լինի լաց